Բուրմիրս հասկանում, որ շատ բարդ խնդիր է, առավել ևս, որ կողմերից մեկը դիրքորոշումը գիտենք ինչպիսին, այդ պայմաններում բնական ենք ամեն ինչ անել, որ ակում որ ստատուս կոմ պրապանվանք։ Եվ հիմա ինչ Բանակցությունները դրա մասին բազմիցս ասվել են, որ պես բանակցությունները կարողանան առաջացնել կողմերի միջև պետք է լինի վստահություն։ Վստահությունը իր մեջ ենթադրում է նաև այն միջոցառումների իրականացումը, որոնց մասին խոսվել է Վենայում Սանկտ Պետերբուրգում։ Ինչպես նաև նորից հիշեցնեմ, որ ինչ վերաբերվում է հետաքննության մեխանիզմի կետակերմում, ապա դա Ադրբեջանի միջազգային պատվազությունը դեռ ևս 95 թվականի եռախոր պայմաններում Ադրբեջան Ղարաբաղ Հայաստան, ինչպես նաև այդ հարցը մի քանի անգամ բարձրացրել և նախորդել, վերջի անգամ դրա մասին խոսել է նա։ Պարոն Քոչարյան, դուք էլ եք այդ Հայաստանն էլ հայկական կողմերը, դուք էլ եք այդ կարծիքին, որ իրոք բանակցությունները շուտ չեն ավարտվի և այսպես ճեղքում սպասել առաջիկայում խիստ կասկածելի է։ Դիտեք խնդիրը ինչ է կանոն, եթե կողմերից մեկը ունի հետևյալ դիրքորոշումը, կամ ամեն ինչ կամ ոչինչ, ապա բնականը բանակցություններում կլինի ոչինչ, կամ եթե արձանագրումը դրվում է, կամ ամեն ինչ կամ պատերես, ապա բնականը որևէ առաջիկա չի կարող լինել, ու այնքան ժամանակ, քանի դա շատ տեսանելի է դրվելու համար, քանի Բաքվի դիրքորոշումը չի փոխվի, դեմ առաջացած չի։ Պարոն Քոչարյան, Լավրովը նաև Բաքվում ասաց, ուրախ կլինեն Ադրբեջանի Դուք գիտեք ինչ, Ադրբեջանի ԵԹՄ կազմում լինելը նշանակում է պահպանել եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրային ուղղությունը, որ նույնիսկ դիտորդը ոչ միայն անդամը, նույնիսկ դիտորդ պետությունը պետք է որևէ քայլեր չձեռնարկի ի վնաս անդամ պետությունների կամ ընդհանուր եվրասիական տնտեսական միության։ Դա ենթադրում է, որ եթե Ադրբեջանը ցանկանում է այս կամ այն ձևի մոտենալ եվրասիական տնտեսական միության, ապա այդպիսի քայլը չձեռնարկի։ Իսկ բավական է, եթե մենք խոսում ենք տնտեսական դաշտից, բավական է հիշել մի բան, որ ինքը շրջափակում է Հայաստան, ակնհայտ է, որ դա գործողություններ, որոնք ուղղված են ի վնաս անդամ պետության շահերի։ Դրա համար ռեվոլյուցիան եվրասիական տնտեսական միության միանալը կամ դիտոր դառնալը մեր կողմից էլ ողջունելի կլինի, եթե Ադրբեջանը կատարի այն պարտավորությունները, որը սահմանված են, թե դիտորդ թե անդամ պետության։ Իսկ դա նշանակում է, որ ինքը պետք է շրջափակումը վերացնի, դա նշանակում է թշնամական գործողություններ չի իրականացնել Հայաստանի հետ, դա նշանակում է վերջ տալ Հայաստանը։